Հայ ձեր հետ է մատարիքայ է, այսօր վիդեոյում ես կպատմեմ, թե ինչպես նկարվել իմ հետ վիդեոներում, կանենք մի հատ շատ հետաքրքիր խաղ բաժանորդների հետ, $500,000 մրցանակով, և վերջում ձեր համար կխաղարկեմ Կեյսի մեջի պարունակությունը, այնպես որ վիդեոն անպայման նայեք մինչև վերջ։ Դե ինչ, հիմա տեսնում եք, բաժանորդները արդեն հավաքվել են, պրոստ է, որ պատակն ժամի մտա սերվեր, ասեցի ով ա ուզում հայտնվի վիդեոյում, տղեկը ձեն անեցին, իրանց բերեցի տեպի արեցի ստեղ, եթե դուք էլ եք ժորջան ուզում, որ իմ հետ նկարվել վիդեոներում, իմ գոնկեքին, չգիտեմ, խաղարկություններին մասնակցել, անպայման պետք է լինեք Style Family-ից, հենց սաղի վրա գրած է Style Family, Style Family-ին գտնելու համար գրում եք թե գծիկ Find House 820, գալիս եք այս տանը, որը գտնվում է ստեղ, ու ստեղ զամ եք գտնում, որը կարա ձեզ ընդունի, կամ էլ դաժե ես ես պայինը ստելնեմ, ձեզի կնդունեմ։ Ու ժորջան, այս սեմի անդունվելուց հետո, դուք երբ որ օնլայն լինեք, կարող ես պատահական մտնեմ, ու այսօրվա նման այսօր անելու ենք ռանդոմ մեքենաներով դերբի, դուք էլ մասնակցեք այդ խաղարկությանը, պրիզ շահեք ու հայտնվեք վիդեոյում, այս սեմիայում կան լիքը մեքենաներ, այսա նայեք քանի հատ Mercedes E63 կա, այնպես որ շատ հետարքիր անցնելու մեր սեմյայում, ժողովրդյան ստրիմներին, նաև վիդյոների մեջ, անպայման եկեք միացեք, իսկ հիմա եկեք շատ չի երկարաձգեմ, ու մի անգամից սկսենք մեր բոմբ ռանդոմ դերբին, դե ինչ հիմա ես վերտալյոտով եմ ժողովրդս, ու այս թեմատ լավ կրիշ եմ գտե դերբիի համար, ով որ ընգավ, վերջում ով որ մնաց, ինքը հաղթելու է, ինձ թվում է կանոնները արդեն շատերդ հասկանում եք, եկեք տեպե բացենք ու երևի դնենք ամենաշատը 10 հոգու համար, այս խաղեմ, որ շատ չլցվեն ու հետաքրքիր լինի, եկեք չատում հայտարարենք, որպեսի ժողովրդը մի անգամից գրեն ու գան հիմա մասնակցեն այս խաղարկությանը, ինձ թվում է 10 հոգի հեչից կհավաքվի, հիմա որտեվ օնլայնը շատ է, սեմյայում ես պահին 18 հոգի օնլայն է, ոնց որ թե հավաքվեցին, եկեք մի անգամից գրենք թո շարք կանգնեն, ու հեսա հերթով բոլորին ռանդոմ մեքենաներ ենք հայտնվացնելու, ու այս փոքր տարածքում 10 հոգով իրար հետ խփելու են, բոլորը եկել են այսօր մասնակցեն այս խաղարկությանը, այս խաղին, դուք էլ իրանց պես կարագա կընդունվեք սեմյա, ու սեմյան էդի մեր կապի միջոցնա, որ ես օրինակ չատում գրեմ, որ անում եմ ես պահին, ինչ-որ հետարքիր խաղ, դուք էլ գաք, հիմա ես իմ հեռախոսով բացում ռանդոմ թվերի գեներատոր, ու գրում եմ, որ գեներացնի 400-ից 611 թվերի միջև ընկած հատվածում որևէ թիվ, ու առաջին թիվը ընգնում է 461, եկեք հայտնվացնենք 461-ը, եկեք կարմիր գույնի հայտնվացնենք, ինձ թվում ավելի ոչ կլինի, արա մոտոյով, ժորջոգում եք մոտոյով դերբի, չգիտեմ, որ եսի կարը կամ հաղթի ուժեղ, կամ ահավոր ձևի կրվի, հիմա սևակին ենք հայտնվացնում, աղբեր ջան, մի անգամից ռանդոմ, 464, հիմա դուք էկրանի չեք տեսնում, ես հետի ոնց եմ անում, բայց ես հետի անում եմ իհարկե հեռախոսով, դա կեսի չի համապատասխանում, իհարկե միատել ենք ռանդոմ տալի, 606, ժորդ 606-ը, օրը իսի չէ, ես է չի կարակշի, ես լրիվ թարս բաներ անգնում ես մեր աղբորը, 431 եկեք նայենք, գազել, արա վատսնում է ժորդ նայեք, գազել ընգավ սևակին, դա վայ աղբեր ջան, դու ես գազելով մեծ բարձունքների կասնես, ես զգում եմ, եկ փակենք ավտոները, որ տղեկի ձեռը չգողանան, Նիկիտային եկեք հայտնվացնենք մեքենա, ու հայտնվում է 462 մեքենան, արա սկուտեր, ժող, ոց այս դերբին այսօր բանը, սկուտերներով ու մոտոներով ալնում են, որ անսպասելի, այս մեր աղբորը, տենանք ինչ է ընգնում, ուրեմն ընգնում է 498-ը, ռանդոմ, օժալ ինչ բոմբ դերբի ավտո ընգավ, ժողուրդ, թելեք ասենք, որով ավտոն վերցնում է թանդ է, մնում է չընգնեն միջև խաղի սկսելը, crazy style, ուրեմն, աղբեր ջան, հայտնվացնում ենք 537 ընգավ, ու զապրիշոնիա, չենք կարողանալու, 560 անգնում մյուսը, ու այո, Toyota Camry, վատ չի ասեմ, այս աղբորը տանկիրա Toyota Camry-ին, մյուս խաղացողը մեր մոտ dance style-նա, եկեք տեսնենք իրան ինչ անգնում, ու 425 համարի տակ գտնվող մեքենան է անգնում, օպաս, հայտնվացնում ենք, զապրիշոնի էր երևի, այո, նորից ենք դրգնում, հոգ չէ, ոնց որ ասում է, 515, օրը ֆուր, օրը կմերնեմ, ժողովուրդ, այս ինչ բախտավոր էր, ես ֆուրով գիտեք, չէ, ասենք կարասաղին խփի գցի, երևի ամենամեծ մեքենան է տվյալ պայինս դեմ, հիմա Vanna Style-ը, ասում է վայքու արը, 414-ն է ընգավ Vanna Style-ին, արա էլի ես մեծ ավտոներից, ժող ես մեծ ավտոների ու մոտոների բաթլ է հետալու, տենանք, ասենք ոնց կարա մոտոն ես մեծ ավտոին գցի, ետի որ անհնարին է, կարա խապստա մենակ իմ ջոգելով,
Արմ մատարի գնաց 545 աղտեր ջան, հայտնվաստում ենք ես մեքենան, ու տիդա, պուչուրիկ տիդա ժողջոգում եք, իկ բացենք ու մնաց բլեք Սկորպիոնը ժորդ, տեսնենք բլեք Սկորպիոնը ինչ ասում, ու 440 տակ, եվ է 440, էլի կարմիլ գույնի, սա հայտնվաստում ենք, Ford Transit, այսի լավնը ժորդ, ուժեղ ավտոներանգ է, իրոքից են որ դերբի համար, դաժե են որ գոնքի համար է չէ, հենց դերբի համար ուժեղ ավտոներան։ Մինչ վիդյոն շարունակել է, եթե ուզում եք խաղալի մենտ Evolve Roleplay Server-ում, ապա իշնում եք վիդյոյի նկարագրություն և հենց ամենա առաջին հողումով անցնում եք Evolve-ի պաշտոնական կայք, որտեղից արդենիս կարող եք քաշել launcher-ը, գրանցվելուց պարզապես գրում եք իմ hashtag մատարիկ պրոմոկոդը և կատարելով 11-րդ Bolshe Machine Quest-ը ստանում եք $400,000 ձեր հաշվին։ Բացի այդ, կատարելով Pashtsi Birzha Quest-ը ուղարկում եք տվյալ սքրինը ինձ և ես ձեզ տալիս եմ $50,000 նախնական բոնուս։ Իսկ եթե ուզում եք միանալ ինձ հեռախոսով, ապա նկարագրությունում կգտնեք հեռախոսի launcher-ի մասին վիդյոն, միացեք ինձ, խաղացեք մեր սեմյայում և ստացեք անընդհատ բոնուսներ և խաղարկությունների մասնակցության հնարավորություն, դե ինչ անցանք վիդյոին։ Հեսա սկսումա խաղը, հեսա գժանոցը սկսումա, ես մեր հին ու բարի մերապրիատյանները, դե ինչ, եկեք գրենք, 3, 2, ու ստարտ, դավայ, գնացինք, ստարտ ենք տալի, ժողտենանք ովա հաղթում, մոտոները գնացը պաղկավել են, են որ մոտոները ինչ կարանան են վապշե, դակ, նայեք, որը գնումքցումա մոտոին, նայ, ստը թեշ պայքարը այդում, Քեմրինը համարյան գնում էր, գազելը գնաց, սիո, գազելին հաջողություն, բարի ճանապարհ, մոտոներին ահավոր ձևի տշում են, ժողջեք պատկերացնի ինչ են անում, տիդա, նայեք, տիդանարա, տիդան առուսի կաթա խմես, ֆուրգոնին ուզումա գցի, նայեք, երկու ֆուրգոնների բաթլ, ենի օգնումա հետևից, այս ի՞նչ է կատարվում, ժողովուրդ, սենց բան են, որ չկա, նայեք, ի՞նչ է կատարվում, իրար օգնելով գցեցին, մոտոն նայեք, ուզում էր գցեր ես ֆուրգոնին, բայց դե առահատ է դու մոտոյով կարաս այդ ֆուրգոնին գցես, իսկ մոտոները մնալու են վերջում, ու են որ մեկը գալու է գցի իրենց, դակ, հիմա թեշ պայքարը ընթանում, ահավոր ձևի, տիդան հենանգելա մոտոյի դևից Ford Transit-ի դեմը քաշեց, պրոստը ժող գազանություն է, ես խաղը, ես դերբին, պրոստը սպանում այն, որ շատ լավ են տղեքը խաղում, որով ֆուրը նայք, սա տրանզիտին գցելու էր համարյա, հեն արդեն տիդայի վրա են հասե, արա պլստաց տիդան, դե ճստիկա, բայց պստիկա, դե պստիկա, բայց ճստիկա, ոնց հասկանում եք, ինձ հետարքրա ու մեքենանա փշանալու, վերջում բրդեն գցեն, որը նայ, Քեմրին արդեն գցումա համարյա ֆուրգոնը, զաժիմա արե, նայք չի թողում տեղի չարժվի, ու դանդաղ տանումա դեպի մահ, նայ, դանդաղ տանումա դեպի մահ, սյո, կրվավ, գնգավորը մեջից, իսիշ կատարավ ժոր, դաժան պարտություն, դաժան մահ, որոտ տարակ ես դաժը ձենը լսեցի, ում ավտոն է պճանա, ինքնել է կրվում ժող ավտոմատ կերպով, էլ չի կարա շալունակի խաղը, ես երկու ֆուրգոններն են մնացե, այլչիշտ մի ֆուրգոնը ու մի ֆուրը, են որ ուժեղ պայքար է ընթանում, ահա որ ուժեղ ձևի, ես է հետևում եմ սենց վերևից, մոտոներին լը ոչ մեկ չի կան բանանի, ահա տիդան գցում են, նայք, տիդան փչացել է, ոնց հասկանում եմ, ու ֆուրգոն դավայ, սյո, քեզի բան չմնաց, տիդային գցում ես, համարյա, մոտոն օգնում է, բայց է որ ոնց որ մրջուն լի, ոչի բան չի կարում անի, մոպեդով, դավայ, մի մազա մնաց է, մի մազա մնաց է, ահա, դավայ, սկուտերով բրդի չայթը, լավ, կրվել, օրանգա, ֆուրը արա չտեսա ոնց ընգավ, ժող, հիմա թեշ պայքար ընթանում, երկու սկուտեր պլյուս ֆուրգոն, տիդան է ընգավ, արակը վերրև, ես ի՞նչ է կատարում, ժող, ես սենց ուրախ խաղ չէր եղել իմ կյանքում, նայ, ֆուրգոնի հետևից ընկել են, բայց դե ի՞նչ կարանան են մոտոներով, ժող, կարան շատ շատ այնքան խփեն ֆուրգոնի մատորը մեռնի, այն որ նայ, գցեց սկուտերից, ուշադիր նայեմ ենք ինչ անելու ես, ֆուրգոնը կանալու է, խփի թե չէ, որը նայ, գցումա տակը, ընկարա սպանի, ժող, կարա այնքան բրեքներով անցնի, որ մեռնեն են, որ, ոչ ես ոնց չտեսա այն ֆուրին ոնց գցեցին, ժող, այդ ֆուրը ահավոր ուժեղ ձևին գավ, այն որ չկարացա հասկանամ ոնց, դե ինչ, հիմա, սիրելիներս, սպասում ենք, տենանք ինչ բախտա արժանանալու, կարող են արդյոք երկու փուճուր մոտոները մի հատ մեծ ֆուրգոն հաղթեն, թե ինքը սաղին այսպես բրթելու է գցի, դավ է, սկուտերին արա համարյա գցում էր, մի մազեր մնացե, գիտեք չէ, պտի սկուտերները, մոտոն ու սկուտերը աշխատեն, ի, ես ուր ընգավ այ աղբեր, եսի չէ լավ ժող խաղը, խաղը ապուշացավ, խաղը քանի որ բոլորիս մոտ դուս գցեց, ռեստարտ արեց, հիմա մատ այսպես փուճուրի կրիշի վրա ֆինալն ենք անելու, ով որ հաղթեց, ովշում ստանում է 500,000-ը, հիմա ռիպիդոյի համար ենք մեքենա ընտրում,
տեսնենք ինչ է անգնում։ Անցած անգամ ֆուրգոնը ոնց որ չիպա պուպսներ, ինչքան հիշում եմ, տենանք այս անգամ իրան ինչ կընկնի, օրը չես նավակը հաստատ վեզի պետ չի, 544 տակ, օժա օրը սարև ես ինչ ընգավ, ես սրանով ջոգում եք ինչ էր անել, ես սաղին տալոցը բխի, այարը վատասնում է, չիպա պուպսին ենք հիմա անում, 604-րդ մեքենան ընգավ, օժա օժա լնեք, ուժը ծխված ավտո է անգնում, ու հիմա վերջինը գնում ենք Ժորջան, Նիկիտային ենք հայտնվածնում մեքենա, 599, այստեղ աշկիս արդար պայքար է դալու արդեն, օրը ռանչերը լնայեք ինչ է կատարվում, ռանչերը օրը պրոստը գժանոց նայեք ես ավտոները են, որ դե ինչ վերտելոտով արդեն հասա ես վերև ու հիմա ստարտ ենք տալի, ժորցյո, ստարտը գնաց, հիմա տենանք ով ամգցում ես նեղ կրիշի վրա, դա չեն կարում տեղավորվեն մի կերպ, բայց հաղթողը 500,000 ստանալու է, նայեք ինչ է կատարվում, ես ահավոր կասկացում, որ ես մեծ ավտոին կարան գցեն, բայց դե որ կպնեն իրար, հնարավոր է եւ գցեն ժորտ։ Օրը օրը հետ գնաց ընկնում էր հայայա։ Բայց մենակ էս FB Rancher-ն է քշում, ներուսը կայն է մնացել են լինե։ Դովայ, դովայ գցեց, օրը գցեց ժող, տեսակ մանլադեց, հիմա թեշ պայքար ընդանալու էս FB Rancher-ի ու էս պաժառնի մեքենայի միջև։ Տենանք որ մեկը ավելի հզոր կգտնվի։ Պաժառնի մեքենան շատ դանդալոշա, բաբշե տեղի չի ուզում շարժվի։ Այն որ ինչ սկսել են խաղը, այսինքն կայն է մնացել, երևի չի կարող պրոստը տեղաշարժվես բուջուր գրիշի վրա։ Հիմա ժորտ ռանդոմ մեքենա հայտնվածրեցի, նորից փոխեցի, որտեվ չէր լինում։ Այդ պաժառնի մեքենայով արա մեռա ժող։ Արագի մեջ հետ եմ վերադառնում, որ նայեմ ով է կրում, տակ։ Այստեղ շատ զգուշ պիտի լինենք, չընկնենք նորից, ու հիմա արդեն պայքար ընդանումը գազելի ու այս ավտոյի միջով, տենանք վերջը ով է հաղթելու։ Տակ, դավայ գցում է արդեն համարյա։ Արա էլինգը, էլինգը մեջ ժող ֆրգվա վերջպային։ Դավայ գցում է, արա բան չի մնում, էլ միթիզ ամնում որ ընկնի։ Նայ արդեն մոտորը փչանում է այս արիբիդոյի։ Այ տեսեք դրա համար պետք չի տեղում կայնած մնալ։ Դրա համար որ տեղում կայնած ես մնում կրվելու ես հեսա, ախպեր ջան ու դավայ, դավայ, դավայ։ Եկեք բալետ ենք անում, Նիկիտա, Նիկիտա։ Այ որ մոտորը ծխվա, արդեն կարացավ գցեր, այո, Նիկիտան հաղթում է, շնորհավոր։ 500 կա, Ժորջ ջան, 500 կա, եկեք հենց հիմա ես փոխանցեմ Նիկիտային։ Всё, 500,000 ուղիղ փոխանցեցի մեր Նիկիտայի հաշվին, դե ինչ հուսով եմ բոմբ ստացվեց։ Իսկ հիմա եկեք ձեր խաղարկության կեյսը արդեն ցույց տամ եւ նոր վերջացնենք սերիան։ Դե ինչ, հիմա եկեք ընտրենք մի հատ կեյս, որը կբացենք եւ կխաղարկեմ ձեր միջև։ Այս կեյսը ինձ շատ է դուր գալիս, Պացանսկի Ռեյվը 06-ով կեյսը։ Եկեք բացենք ու ինչ ընկավ, Ժորջ ջան, 150 ռուբլիով հատուկ ձեր համար բացում եմ, ինչ ընկավ խաղարկում եմ ձեր միջև ու ընգնում է ժողովուրդ ջան, արա ընգնում էր սրա պազլներից, բայց չեն գավ $200,000, շատ լավ, ես $200,000-ը ես խաղարկում եմ, հաղթելու համար պետք է անպայման գրած լինեք հեշտեգ մատարիկ պրոմոկոդը գրանցվելուց և հենց հիմա իշնեք գրեք ձեր նիկը կոմենտներում ու մատ լայքեք վիդյոն, մյուս սերիայում արդյունքները կլինի, դե ինչ բոլորին շնորհակալություն դիտելու համար և բոլորին հաջողություն։